Tnayin ashxatanq, angleren, 4-րդ դասարան, դաս 9-ց է. Անգլերենում C եւ K տառերի միացությունը կարդում ենք K. Black, back, clock, neck. Study the words. Սովորում ենք բառերը. To climb, մագլցել. To fall, ընկնել. To belong, պատկանել. To order, պահանջել, պատվիրել. To tell, խոսել, պատմել. To punish, պատժել. Ground, հող. Tom Thumb, Part 3. Մատնաչափիկ Թոմա, Մաս 3. There were some trees near the window. Պատուհանի մոտ մի քանի ծառեր կային. Tom climbs down one of the trees and fell on the ground. Թոմը մագլցեց այդ ծառերից մեկի վրա և իջավ գետնին. One of the coins was there. Մետաղադրամներից մեկն այնտեղ էր. This is my gold, Tom said. Սա իմ ոսկին է, ասաց Թոմը. I shall take it. Ես այն կվերցնեմ. I shall give it to my parents. Ես այն կտամ իմ ծնողներին. They will be very happy. Նրանք շատ երջանիկ կլինեն. He took the coin home and gave it to his parents. Նա մետաղադրամը տուն տարավ և այն տվեց իր ծնողներին. But the gold coins belonged to the king. Բայց ոսկե դրամը պատկանում էր թագավորին. The next day the king went to the house. Հաջորդ օրը թագավորը եկավ տուն. But there were not any gold coins there. Բայց այնտեղ ոչ մի ոսկե մետաղադրամ չկար. Send my soldiers to find the gold, the king ordered. Ուղարկեք իմ զինվորներին գտնելու ոսկեն, ասաց թագավորը, պատվիրեց թագավորը. The soldiers came to Tom's house and found the gold coin there. Զինվորները եկան Թոմի տուն և գտան ոսկե մետաղադրամը այնտեղ. They took Tom's parent to the king. Նրանք Թոմի ծնողներին տարան թագավորի մոտ. These people took your gold, they said. Այս մարդիկ վերցրել են ձեր ոսկին, ասացին նրանք. Tom went to the king and told him about the two men. Թոմը գնաց թագավորի մոտ և պատմեց նրան երկու մարդկանց մասին. Soon the king's soldiers found the men. Շուտով թագավորի մարդիկ զինվորները գտան երկու մարդկանց. The king got his gold and punished the men. Թագավորը գտավ իր ոսկին և պատժեց մարդկանց. He didn't punish Tom. Նա չպատժեց Թոմին. Tom went home with his parents. Թոմը գնաց տուն իր ծնողների հետ. They were very happy. Նրանք շատ երջանիկ էին. Վարժություն 9. True or false? Ճիշտ է թե սխալ? Tom found a gold coin on the ground. Թոմը գտավ ոսկե մետաղադրամը գետնի վրա. Ճիշտ է, it's true. He took the coin home and gave it to his parents. Նա տուն տարավ ոսկին և նվիրեց այն, տվեց այն իր ծնողներին. When the king went to the house, there were many gold coins there. Երբ թագավորը եկավ տուն, տեսավ այնտեղ շատ ոսկե մետաղադրամներ. Սխալ է, it's false. The soldiers didn't find any gold in Tom's house. Զինվորները ոչ մի ոսկե մետաղադրամ չգտան Թոմի տանը. Սխալ է, it's false. They took Tom's parent to the king. Նրանք տարան Թոմի ծնողներին թագավորի մոտ. Ճիշտ է, it's true. Tom told the king about the men. Թոմը պատմեց թագավորին մարդկանց մասին. Ճիշտ է, it's true. The king's soldiers didn't find the men. Թագավորի զինվորները չգտան մարդկանց. Սխալ է, it's false. The king punished the men. Թագավորը պատժեց մարդկանց. Ճիշտ է, it's true. The king punished Tom. Թագավորը պատժեց Թոմին. Սխալ է, it's false. Tom and his parents were very happy. Թոմը և իր ծնողները շատ երջանիկ էին. Ճիշտ է, it's true. Վարժություն 10. Complete the sentences. Լրացրեք նախադասությունները. Tom climbed down one of the trees and Թոմը մագլցեց ծառերից մեկի վրա և
He took the coin home and Նա մետաղադրամը տուն տարավ եւ The next day the king, հաջորդ օրը թագավորը, The soldiers came to Home's house and Զինվորները եկան Թոմի տուն եւ They took Tom's parents. Նրանք վերցրեցին Թոմի ծնողներին. Soon the king's soldiers, շուտով թագավորի զինվորները, The king got his gold and թագավորը գտավ իր ոսկին եւ Tom went. Tom-ը գնաց. Վարժություն 11. Fill in the missing verbs. Լրացրեք բաց թողնված բայերը. Tom climbed down one of the trees. Tom-ը մագլցեց եւ իջավ ներքև ծառերից մեկով. He fell on the ground. Նա իջավ գետնին. The gold coin belonged to the king. Ոսկե մետաղադրամը պատկանում էր թագավորին. The next day the king went to the house. Հաջորդ օրը թագավորը եկավ տուն. There were not any gold coins dear. Այնտեղ չկար ոչ մի ոսկե մետաղադրամ. The soldiers went to Tom's house. Զինվորները եկան Թոմի տուն. They got the gold coin dear. Նրանք գտան ոսկե մետաղադրամը այնտեղ. They took Tom's parents to the king. Նրանք տարան Թոմի ծնողներին թագավորի մոտ. Tom went to the king and told him about two men. Թոմը եկավ թագավորի մոտ եւ պատմեց երկու մարդկանց մասին. The king got his gold and punished the men. Թագավորը գտավ իր ոսկին եւ պատժեց մարդկանց. Վարժություն 12. Make up sentences with the mixed words. Կազմեք նախադասություններ խառը բառերից. There were some trees near the window. Մի քանի ծառեր կային պատուհանի մոտ. I shall give it to my parents. Ես այն կտամ իմ ծնողին. He took the coin home. Նա տարավ մետաղադրամը տուն. The gold coins belonged to the king. Ոսկե մետաղադրամները պատկանում էին թագավորին. Tom told the king about the men. Թոմը պատմեց թագավորին մարդկանց մասին. Tom went home with his parents. Թոմը գնաց տուն իր ծնողների հետ։ Վարժություն 13. Answer the questions. Պատասխանեք հարցերին։ Ես դարձյալ կթարգմանեմ, իսկ պատասխանները կընտրեք դասից։ What did Tom find on the ground? Ինչ գտավ Թոմը գետնի վրա։ What did he do with the coin? Ինչ արեց նա մետաղադրամի հետ։ Where did the king go the next day? Ուր գնաց թագավորը հաջորդ օրը։ Where did the king's soldiers find the gold coin? Որտեղ գտան թագավորի զինվորները ոսկե մետաղադրամը։ Why did they take Tom's parent to the king? Ինչու նրանք տարան Թոմի ծնողներին թագավորի մոտ։ What did Tom tell the king? Ինչ ասաց Թոմը թագավորին։ Did the king punish the men or Tom's parents? Թագավորը պատժեց մարդկանց թե Թոմի ծնողներին։ Do you remember? Դուք հիշում եք։ About նշանակում է մասին, on վրա, to դեպի, near մոտ, with հետ։ Վարժություն 14. Fill in the prepositions near, on, to, about, with. Տեղադրեք հետևյալ նախտիրները։ Դրանք արդեն թարգմանեցի. Near մոտ, on վրա, to դեպի, about մասին, with հետ. There were some trees near the window. Ծառեր կային պատուհանի մոտ. Tom fell
on the ground. Tom-ը իջավ գետնի վրա. I shall give it to my parents. Ես այն կտամ իմ ծնողներին. The coins belonged to the king. Մետաղադրամները պատկանում էին թագավորին. The next day the king went to the house. Հաջորդ օրը թագավորը եկավ տուն. The soldiers came to Tom's house. Զինվորները եկան Թոմի տուն. They took Tom's parents to the king. Նրանք տարան Թոմի ծնողներին թագավորի մոտ. Tom went to the king. Թոմը գնաց թագավորի մոտ. Tom told the king about the man. Թոմը պատմեց թագավորին մարդկանց մասին. Tom went home with his parents. Թոմը գնաց տուն իր ծնողների հետ. Վարժություն 15. Fill in the missing letters. Լրացրեք բաց թողնված տառերը. Punish you. Next e climb. B fall. L belong. N coin. I soon. O ground. You.